Մի քանի օր առաջ Պենտագոնը գործող ԱՄՆ նախագահի հրամանով գաղտնաձեռնել է UFO-ներին վերաբերող բազում ֆայլեր։ UFO-ները դրանք նույն չհայտնաբերված թռչող օբյեկտներն են։ Կարճ ասած, այլմոլորակայինների մասին, ճակերտավոր այլմոլորակայինների մասին մի շարք ֆայլեր, տեսանյութեր, լուսանկարներ են գաղտնաձեռնվել։ Այսինքն բաց դրած է էլի Պենտագոնի կայքով, այս կայքում նա առանձին բաժին են հատկացրել UFO-ների համար, որտեղ որ հենց այս սենց իբր ինչ-որ լուսանկարներ են ու ներքևում հենց ամբողջական ֆայլերն են, էլի տեսանյութեր, ֆայլեր, լուսանկարներ, այս են ֆայլերը կան։ Կողը գրած է էլի PDF, այդ PDF-ը չէ, ավանդական PDF-ն է։ Մեզ պետքա նկարներ ու վիդեոներ, էլի, սա PDF-ը չեմ յուղ, հես են վիդեոները։ Իրաք, մայիս 2022 թիվ։ Այսքաններ։ Իբր այս կետն է, էլի, այս սպիտակ կետն է, տենց թռնող, որ բառի բուն իմաստով կարալի ինչ ասես, սկսած տոպրակից մինչև փուչիկ կամ դաժե մեծ ինչ-որ կենթանի էլ թռչող սպիտակ թռչուն էլ կարալի։ Սիրիա, հուլիս 2022 թիվ։ Այս էր, հա։ Որ անցավ արագ։ Մենակ այս տիպի ես լիքը վիդեոներ տեսել եմ, որ մարդիկ գցում են ու պնդում են, որ իբր UFO-ա, բայց իրականում պարզվում է, որ ինչ-որ միջատ է, էլի կամերայի դեմով արագ անցնում, բայց չէ, էսի ավելի դանդաղ անցնում ու հեռվից։ Էսի է, էլի, այս սպիտակ գիծն է։ Իրաք, 2022 թիվ դեկտեմբեր։ Էսի ավելի հետաքրքիր էր։ Այք, էսի ինչով է հետաքրքիր, որտև ինքը նախ ոչ շատ արագ է, ոչ շատ դանդաղ։ Օրինակ էսի հաստատ չի կարա, չգիտեմ, փուչիկ կամ ինչ-որ տոպրակ, այդ տիպի ինչ-որ մի հատ բան լինի, էլի։ Այս կամերան ոնց հասկացա ինքը, եթե գույնը սպիտակ է, նշանակում է ինքը տաք է։ Եթե գույնը սև է ցույց տալի առարկայի, այդքան սառն է, էլի, ինքը ջերմային ֆոնով է ցույց տալիս։ Ու այս մեր թռնող առարկան, որ նայում ենք, ինքը լավ սպիտակոտ է, այսինքն ինքը տաք է։ Արաբական Էմիրատներ, հոկտեմբեր 2023։ Այսինքն ոնց որ սամալյոտ է լինի, կամ սամալյոտա կամ թռչուն։ Օ, Հունաստան, հունվար 2024։ Փուչիկա, էսի հաստատ փուչիկա, նայեք, այս տակի այս թելոտ հացվածն է, վերևն էլ նայեք, փուչիկի պահը։ Օման, հունիս 2024։ Նույն բանը չի։ Մեզ էլ ոնց որ փուչիկ լինի։ Նույն բանն է, Հունաստանից հասավ Օման։ Սիրիա, հոկտեմբեր 2024։ Օրա US-ի ներկայացնում են որպես, չգիտեմ, ինչ-որ UFO։ Ասենք ովի եսի միշտ մի հատ ցեց հանցնում կամերայի մոտով մոտիկ, որպես էլի Հունաստան, այս Հունաստանում էլ, հա, բեսանտ այլմոլորակայինները դվիժենի են անում, հոկտեմբեր 2023, 2 րոպեանոց վիդեո։ Շոգի գնաց հետ եկավ։ Օ, այսի հետաքրքիր էր։ Այսի հետաքրքիր էր, օ, իչով ներքևն է։ Չես հետաքրքիր է, այ բան չեմ կար ասեմ։ Ես էլ ոնց որ բան լինի։ Ճանջի հետագից է, որ Բայց ես գասում էլի, որ տենց հեռվից է նկարած, շատ մոտիկից չի։ Դժվար է այդ չափերի ճանջելներ։ Արաբական ծոց 2020 թիվ։ Այս էլ էր հետաքրքիր։ Ու նայեք ամենա բանը էն է, որ ինքը հետագիծ ունի, նայեք, սենց սպիտակ գիծ է թողում։
Մյուսը մերձավոր արևելք 2013 թիվ։ Այսինքն աստղն է։ Հա, Էսի տեսել էի ինտերնետում, էսի շատ էր ֆռում այս վիդեոն։ Երևի ամենալավ վիդեոներից է, ամենահետաքրքիր էլի։ Շոր աստղ է։ Ու էլի հետագից ունի։ Էսի որ ամենահետաքրքիրն էր։ Ինչ հետաքրքիրն է, ինքը հետագից ունին է։ Եկ մի պահ ինչ հիշացրեց, ոնց որ աստվածաշնչյան բաներից են, հրեշտակներից ոնց էին կոչվում, գա, որ աշկի պես սենց ծերով բեքերով բե մոտավոր տենց կոնկրետ չեմ հիշում, բայց շատ նման է, էլի։ Չնայած չես կարող ասես, կարող է լրիվ հրեշտակի հակառակն է, բայց շատ հետաքրքիր է։ Ու հետո իր շարժումը բնական, հա, անկանոն, ինչ որ մի հատ կոնկրետ հետագից չի էլի, ասես քամին է տանում իրան կամ չգիտեմ ինչ, այնց ինքը անկանոն իրար է գալի։ Գնաց։ Ուրեմն update այս ընթացքում հիմնական վիդեոն նկարելուց մի քանի օր անց իմանում եմ, որ ոնց որ թե այս աստղ UFO-ի վիդեոյի դիբանքը կա ու շատերը կարծում են, որ իրականում տեսանյութի մեջ պատկերվածը ինքը ռազմական նպատակներով օգտագործվող ֆլայեր է, որը որ օդապարիկով իջնում է ներքև, լուսավորելով մարտի դաշտը, անգլերեն կոչվում է Military Parachute Illumination Flare, ռազմական օդապարիկ լուսավորող ֆլեյերով։ Ֆլեյերը էդի ոնց որ են վառվող լույսն է, տենց ատրճանակներ էլ կան, որ կրակում են ու լույս է տալիս ու տենց քո տեղի իմանում են ազդանշանային, հա, բաներ են, ձեր բանակում էլ չէ, կային էսպեշա էր կոչվում, ինչ են սև կաբուրայով ատրճանակները։ Մի խոսքով ու սենց որ նկարով հիմա նայում եմ, բավականին նման է, հիշում եք այն տեսանյութի մեջ, այդ UFO-ի տեսանյութի մեջ նույն ձև սենց աստղի ինչ որ shape ուներ ինքը ու ուներ ամենակարևորը այս սպիտակ հետագիծը ու նաև հետաքրքիր էն է, որ UFO-ի տեսանյութի մեջ, եթե ուշադիր նայում ենք, կարանք նկատենք հենց օդապարիկը, այսինքն այնտեղ ձախ կողմում օդապարիկը վիդեոյի ընթացքում երևում է։ Էսի, հա, էս, այնով որ նշած է։ Ինչ վիդեոից հետո ինչ ենք նայում։ Մի քանի դեպք եկեք նկար նայենք, FBI-ի նկար հրապարակած։ Հա։ Սուժե եկեք վիդեո նայենք։ Հյուսիսային Ամերիկա 2026 թիվ։ Այս տարվա վիդեո նկարած նայեք։ Էսի ոնց հասկացա դրոն է, ոնց էր MQ-9 Predator, տենց է կոչվում էս ամերիկյան դրոնը։ Ու մեր UFO-ն էլ այս է, երկու հատ։ Ես sense հետևից որ նայում եմ ոնց որ կորցանիչի թրասթերները հետևից որ օրինակ չգիտեմ F-16-ը հետևից որ sense նայես մթության մեջ ինչ sense լույս կարա տա NASA-ի նկար Էսի Ապոլոն լուսնային առաքելություններից է ոնց մարդիկ լուսնի վրա նկար են արել որի վրա երևում է էսի ինչ է էսի Լույս կարող է լուսնի հյուսիսափայլն է, չի որոշե լուսնի վրա հյուսիսափայլ չի կարող լինի, մթնոլորտ չկա, բայց հետաքրքիր է էլի, ըստ NASA-ի սա նկարները արժի նայել, օրինակ այս մանր կետիկները կարա չգիտեմ լուսնի ուղեծրում արբանյակ լինի, որտեղ եթե չեմ սխալվում, այս շրջանում, այս 70-ականներ, 60-ականների վերջ 70-ականների սկիզբ, դե արդեն լիքը լուսնի ուղեծրով արբանյակներ կային, հա թե խորհրդային միությունից, թե ամերիկացիներից կարա դրանք լինի, չգիտեմ, կարա դրանցից անդրադարձող լույսը լինի, ասենք Այսի մի անգամից 1, 2, 3, 4, 5, 5 հատ լույս Հետո էլ կասեն խի լուսնի վրա աստղերը չի երևում, որ մարդիկ գնացել են, աստղերը չի երևում, զոտնայիք ինչեր է երևում Օրինակ սենց որ հիմա զում անեմ, չի երևում Այս
Այսպես մի բան երևում է 3 հատ sense աննշան կետեր, բայց ասենք ոնց են իրանք գույն չի երևում, այս տեսենք կապուտ գույն է ստանում, ոնց են իրանք ասենք մեծացրե, մոտիկացրե, կապուտ գույնը ասած է, այդ չեմ հասկանում։ Ոսկե ասենք եթե ես այս նկարին առանց այս խառակուսի մեջի այդ գունավոր կետիկները նայելու, եթե հենց սիրոյի նկարը նայենք, էլի որ նկարել, ասես նայեստը բան չջոգ, հա, ասենք ասես մի թեթև վերևում է 3 հատ կետիկ։ Ընդհանուր առմամբ ահավոր հետաքրքիր էր, ընդ լավ հետաքրքիր վիդեոներ կային, հատկապես այն աստղի պահը։ Երևի ամենահետաքրքիրը այդ աստղի վիդեոն էր։ NASA-ի նկարներն էլ էին հետաքրքիր Ապոլոնից արած, բայց ստե մի հատ էլի հետաքրքիր պահ կա, այսօր խոսացվում է, թե իբր այս գաղտնազերծումները իրականում սենց շեղող քայլ են, որով որ քաղաքական նկատառումներով ուզում են ոմանք հանրությանը շեղեն աշխարհում տեղի ունեցող իրադարձություններից, իսկ Ամերիկայում ավելի կոնկրետ Էփշտեյնի ֆայլերից։ Եթե լսել եք Էփշտեյնի ֆայլերի մասին, ապա գիտեք, որ դրանք շատ տարածված են Ամերիկայում, շատ են խոսացում դրա մասին, մարդիկ պահանջում են, որ հրապարակվեն Էփշտեյնի ամբողջական ֆայլերը, բայց այդպես էլ չեն հրապարակում ամբողջական ֆայլերը, ընդ կիսատ պրատ ինչ որ անկապ sense ոչ մի նշանակություն չունեցող բաներ են հրապարակում, ու մարդիկ ասում են, այլ նայեք չեն հրապարակում, որովհետև վերնախավը, հա, միլիարդատերերը սաղ ներգրաված են այդ ամեն ինչի մեջ, դրա համար էլ օրինակ sense այլմոլորակայինների հետ կապված ինչ որ գաղտնազերծումներ են անում, որպեսզի մարդկանց շեղեն բուն ու ավելի կարևոր թեմաներից։ Նու այդ մարդիկ են էլի տենց խոսում, բայց թե իրականում ինչքանով է տենց, դա արդեն լրիվ ուրիշ հարց է։